Բարև ձեզ, այսօրվա հունիսի 1-ի իմ ամբիոն հաղորդաշարի երթական հաղորդումը վերնագրել եմ այս խելակորույս աշխարհը։ Բայց նախքան թեմային անցնել, ինչպես միշտ, դիմում եմ բոլոր նրանց, ովքեր նայում են իմ հաղորդումները, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք խնդրեմ, իսկ բոլոր նրանք, ովքեր նայում են իմ հաղորդումները եւ հավանում են, ապա դրեք լայքեր, որովհետեւ ձեր լայքերով Իմ Մամաս Հովհաննիսյանի YouTube ալիքը ավելի է տարածվում, այդպես է կառուցված YouTube-ի ալգորիթմը։ Իսկ հիմա անցնեմ բույնյութին, եւ այսպես այս խելակորույս աշխարհը։ Հավանաբար արավակ սերունդի իմ հասակակիցները, նաեւ ավելի տարիքով մարդիկ հիշեցին այս վերնագրերը։ Ավելի ջահելները դժվար թե հիշեն, որովհետեւ այս վերնագիրը մի ֆիլմից էր, որը ցուցադրվում էր 60-ական թվականներին, ամերիկյան ֆիլմ էր, ռեժիսորը Ստենլի Կրամերն էր, եւ ֆիլմի սյուժեն շատ պարզունակ էր, եւ ֆիլմը կատակերգություն էր։ Խոսքը սյուժեն այն մասին էր, որ ավտովթարի ենթարկված մեկը հավաքվածների մահաց է արդեն վիրավոր, հավաքվածներին ասում է տեղեկացնում է, որ ինչ-որ այսինչ տեղ W տեսքով արմավենիների տակ մի քանի տասնյակ հազարի գումար կա թաքցրած, ապա գնացեք դեր կանգնեք, որ ուրիշի ձեռքը չընկնի, հատկապես ոստիկանության ձեռքը չընկնի։ Ու սկսվում է այս խելահեղ ավտո մարշավը, մրցարշավը, որ ով թե շուտ դրանցից ով շուտ տեղ կհասնի կտիրնանա այդ գանձին։ Եվ ընթացքում բավական զավեշտալի իրավիճակներ են ստեղծվում եւ հատկապես ռեժիսորի այս ֆիլմի նկարահանման նպատակը թերևս ըստ իս այն էր, որ տարբեր իրավիճակներում թե ինչպես են դրսևորում ի հայտ գալիս մարդիկ իրենց բնավորությամբ, իրենց միստուկացով։ Բայց եթե այս ֆիլմը ի դեպ այս սյուժեն նոր չի եւ բազմից է դարձել էկրանավորումների նյութ, սկսած դեռ ավելի վաղ, ասենք թեկուզ վերցնենք իր Պետրովի 12 աթոռը, որ նույնպես չէ, ինչ որ գնում են գանձի հետևից, ամերիկյան այս կինոկատակերգությունից հետո նկարահանվեց նաև առնետային վազքը, հետո նայել, ասենք, Էդգար Ռիազանովի իտալացիների նորարկածները Ռուսաստանից։ Նույնը սյուժեների տարբերությունը իմաստը նույնն է, տարբեր մոտեցումներով, բայց իրականությունը նույնն է։ Ես ինչու հիշեցի այս վերնագիրը, որովհետև այն ինչ կատարվում է հիմա մեզ մոտ Հայաստանում, ներքաղաքական կյանքում, նման է այս սյուժեին, որովհետև պարզապես եւ կառավարիչները եւ ասենք տվյալ դեպքում հոգեվոր դասի ներկայացուցիչները դուրս են եկել մի մրցապայքարի, մրցարշավի, թե ով առաջինը կհասնի արդարությանը, ով առաջինը կհասնի այդ գանձին, որը կոչվում է ճշմարտություն, ասենք այսպես, հա։ Բայց մեր պարագայում սա ոչ թե կատակերգություն, այլ ողբերգա կատակերգություն է, տրագիկոմեդիա է։ Որտեղ այո, իսկապես մի կողմից ներկայիս կառավարիչների այն բառապաշարը, որ նրանք հիմա արդեն սկսել են օգտագործել, ոչ այլ ինչ է, եթե ոչ վկայություն, որ նրանք հոգնել են, արդեն հոգնել են եւ նրանք պետք է ասելի չունեն արդեն ներքաղաքական կյանքում, հասկանում եք, եւ հետեւաբար ինչ պետք է հնարավորինս շուտ հեռանան, բայց կրկնում եմ, ոչ թե այնպես, այն նշանակեն արտահերթ ընտրություններ կամ հայտարարեն, որ լինելու են ընտրություններ, սա է խնդիրը։ Մյուս կողմից էլ եւ ասեմ այն բառապաշարը, հայհոյախառն բառապաշարը, որ օգտագործում են կառավարիչները, միանգամայն դատապարտելի է, որովհետեւ ինչ-ինչ, ապա նրանք պետք է լինեին իրենց բարձրության վրա, չիջնեին մակարդակը, ճիշտային փողոցի մակարդակին։ Մյուս կողմից էլ ինձ համար անընդունելի է
հոգևոր դասի որոշ ներկայացուցիչների նրանց այդ կառավարիչների ասածներին պատասխանելու ձևը։ Նրանք նույնպես իջնում են նրանց այդ կառավարիչների մակարդակի։ Մինչդեռ հոգևոր դասը ըստ իս գուցե սխալվում եմ, չգիտեմ, բայց ըստ իս պետք է ավելի զուսպ լիներ եւ ավելի փիլիսոփայորեն մոտենար ներկայիս կառավարիչների ասածներին, նրանց ասածներին, որոնք բխում են ներկայիս իրենց ստեղծած այդ իրավիճակից եւ բավարարեին ոչ թե հենց այդ իզուչի հիշեցի 12 աթոռից եւ Օստապ Բենդերը, այդ ավանտյուրիստը, այդ տերտերին ասում է հիմար, տերտերն էլ պատասխանում է հիմարը դու ես։ Դարձ այս երկխոսությունն է գնում մեր ներքաղաքական կյանքում։ Այնինչ պետք է հոգևոր դասը կամ չպատասխանել ընդհանրապես ընդամենը հոնքը վեր բարձրացնելով տարակուսած, կամ էլ պետք է լինելով իր հոգևոր բարձրության վրա, պետք է ասեր մենք կաղոթենք մեր մոլորյան զավակների դարձի բերելու համար։ Սա արդեն ամեն ինչ կասեր։ Այնինչ հիմար, դու ես հիմար եպես տեսակ երկխոսությունները հեչ ոչ միայն սազական չեն, այլև վտանգավոր են, այլև նույնիսկ պատկերացնում եք, թե մեր հակառակորդները սա ինչ հաճույքով են այս ամեն ինչին հետևում։ Միանշանակ։ Միևնույն ժամանակ էլ ամենևին չեմ էլ ուզում փորձել ինչ-որ կերպ արդարացնել հոգևոր դասի որոշ ներկայացուցիչների պահվածքը, որոնք ժամանակին եւ հիմա էլ այսպես պաշտպանում են նախկին իշխանություններին, նախկին Երու չգնամ, լավ, միանգամից կարճ կոնկրետ ասեմ, ինձ համար ուղղակի միանգամայն անընդունելի էր Աջափահյան, հիշողակի թեմի առաջնորդ ասում է, որ ինքը կպաշտպաներ երկրորդ նախագահին Կատոնի Ռոբերտ Քոչարյանին։ Գիտեք ինչ, որպես քաղաքացի իրավունք ունի պաշտպանել որևէ մեկին, ում կարմենում է, ում ցանկանում է, բայց հանդես գալ որպես հոգևորական այդ դիրքից պաշտպանել Քոչարյան Ռոբերտին, մեղմ ասած, չգիտեմ, ինձ համար գոնե անընդունելի է։ Ինչպես եւ անընդունելի է հենց Ռոբերտ Քոչարյանի այս առաջ քաշած այն հոգևորականի պահվածքը, որին ժամանակին իբր սարեցրեցին, հասկացաք չէ, խոսքս Գալստանյանի մասին է, որի առաջին անգամ նա ասպարեզ դուրս եկավ Հանրապետության հրապարակում եւ բավականին մեծ քանակությամբ մարդ հավաքվեց, իհարկե նաեւ դիմություն աշխատել է որ այդքան մարդ հավաքվի, բայց այնուամենայնիվ հավաքվել էին եւ դա ցույց էր տալիս մարդկանց դժգոհությունը ներկայիս կառավարիչներից, բայց նաեւ լսելով այս նրանց ամբողջ այդ ասելիքը, ինչ որ նրանք ասում էին, խոսում էին եւ նրա շուրջ կար հավաքված այդ մարդկանց, միանգամից հենց նույն օրը ասեցի, որ սա ձախողված շարժում է, չի ստացվել եւ այդպես էլ եղավ, չնայած հիմա են նորից ուզում փորձել ինչ-որ ռեինկարնացիայի ենթարկել, չի ստացվել։ Այս մարդիկ քաղաքականության մեջ անելիք չունեն եւ ասելիք չունեն։ Կրկնում եմ, այս իրավիճակը, որ հիմա կա Հայաստանի ներքաղաքական դաշտում, արժանի է միայն եւ միայն արգահատանքի։ Կրկնում եմ, առաջին մեղավորները ներկայիս կառավարիչներն են, որոնք չլինելով իրենց բարձրության վրա անցել են բոլոր սահմանները եւ նաեւ քննադատելի է Հայաստանի հոգևոր դասի որոշ ներկայացուցիչների նման արձագանքները այս կառավարիչների դուրս տված խոսքերի։ Եվ պետք է ասեմ, որ նաև այս ամենի վրա ջուր են լցնում զանգվածային լրատվության միջոցները, իրենք լրագրողները, որովհետև
Գիտեք ինչ, կարելի էր այս ամենը միանգամից կտրել։ Միանգամից հայտարարել, որ կոչ եմ անում, ես անձամբ կոչ եմ անում, որպեսզի հայտարարություն տարածվի, որ մենք լրագրողներս հայտարարում ենք, որ չենք լուսաբանելու ներկայիս կառավարիչների եւ հոգեվոր դասի միջև տեղի ունեցող այս զազրելի փող հրաձգությունը, այսպես ճակերտավոր միմյանց նկատմամբ ես ասացի, նա ասաց, ես մեկս այսպես ասաց, այս երևույթը պարզապես բոյկոտի ենթարկել, կտեսնեք, որ ըստ իս սա այսպես ձնագնդի նման չի տարածվի, այլ կգնի իր տեղը, որտեղ շատ ամոթ է, կրկնում եմ, պատկերացնում եք, թե հիմա ինչ հաճույքով են այս ամենին հետևում մեր հակառակորդները։ Մի խոսքով այսօր այսքանը, բայց նախքան ցտեսություն ասելը, մեկ անգամ եւս դիմում եմ բոլոր նրանց, որոնք նայում են, բայց դեռ չեն բաժանորդագրվել իմ Համասյանցի YouTube ալիքին, ապա բաժանորդագրվեք, դրանք ովքեր նայում են, ապա դրեք լայքեր, որովհետեւ ձեր լայքերով իմ Համասյանցի YouTube ալիքը ավելի է տարածվում։ Ցտեսություն, կհանդիպենք։